Sofia Davtsyan-ը զբաղված է հողի մշակությամբ, տնամեր ցողա տարածքն է փխրեցնում, անձրևներից հետո մտադիր է ցանքսանել, 88-ի երկրաշարժից հետո կնոջ առօրյայում ոչինչ չի փոխվել, Փլվաստան տարածքում տեղադրված տնակը մշտական կացարան է ծառայում, որտեղ 6 դուստրերին հետո թորներին է մեծացրել. 12 զինվոր եմ տվել պետությանը, թորներս։ Ուլը տան երես չեմ տեսել, ամուսինս աղ քաշելով էս դոմիգի մեջ մահացավ։ Առանց կոմունալ հարմարությունների փայտե կացարանը ժամանակավոր էր, բայց կադաստրի կոմիտեն այն հաշվառել էր որպես անշարժ քույք, քարաշեն տուն։ Միտումնավոր է արվել թե ոչ, բայց փաստ է, որ ջաջուրում խնդիրը համատարած բնույթ է կրում, ու տասնյակ ընտանիքներ ստիպված են եղել վերականգնել իրենց անօթևանության կարգավիճակը։ Գրեցին քարեշենք, ընկանք դադու դադարանները, ընկանք էս կոմ են կոմ, էն ինչ ահավոր վիճակ էր, էն ինչ եմ քաշե, թե ես, թե իմ ամուսինս, ամուսինս է համայրասեմ, որ այդ պատճառով ինֆարկտ եղավ։ Անօթևանության կարգավիճակը վերականգնեցին, բայց էլի բնակարանատես չդարձան։ Սոֆիա Դավթյանը հիմա տնակում ապրում է դստեր և 3 թոռան հետ։ Փեսան տարիներ առաջ է մահացել։ 2019 թվականին բնակարանի գնման վկայագիր տրամադրեցին, բայց դա գյուղաբնակի համար աննիրատեսական ծրագիր էր, ասում է Սոֆիա Դավթյանը։ Առաջարկվող գումարը բավարար չէր գյուղում տուն գնելու համար։ Վաուչերը 4 սենյականոցի էր, 5 միլիոն, քանի 100,000, բայց ամուսինս որ մահացավ, նորից կրճատեցին, ով տուն կուտար։ Տիկին Սոֆիայի խոսքով ջաջուրը վաղուց է դատարկվել, դրան նպաստեց նաև վկայագրի ծրագիրը, մարդիկ գումար ավելացրեցին, քաղաքում բնակարան գնեցին ու գյուղից հեռացան, հիմա ջաջուրում հեկտարներով հողեր անմշակ են։ Երկարը սպասին ջահելները, բայց ոչ մի արդյունքի չհասան, այդ օր համար է հիասթափված, թողին լկեցին ու թողին գնացին։ Գյուղը գյուղ չի մնաց, այն վաղ որ ջաջուրը ջաջուր էր, դադարանից հետ ունեցել է ջաջուրը։ 7-7 գեղի երեխեք սաղ ջաջուր գյուղում են ավարտել, Սարյար, Կրաշեն, Շիրակ, Հաջինազար, մեր գյուղն եղել, բայց հիմա գյուղը հեչ բան չկա, դադարք։ Գյուղի տարեցները դեռ բնակարանի են սպասում, իսկ կառավարության նախորդ տարվա որոշումը նրանց կյանքում ոչինչ չփոխեց։ Առաջնահերթ բնակապահովում լինելու է համայնքապատկան հողատարածքների վրա գտնվող տնակների բնակիչների համար, իսկ Սոֆիա Դավթյանի տնակը գտնվում է սեփական հողի վրա։ Հա, եսօրը սպասինք, երկուց սպասինք, հա, ես տարի, հա, մյուս տարի, հա, չգիտեմ ինչ, այսպես է խորտարբանք ու մնացել։ Տիկին Սոֆիայի ընտանիքը կրկին կորցրել է անօթևանի կարգավիճակը, այս անգամ էլ վկայագիրը չիրացնելու պատճառով։ Տարեցկինը փոխհատուցում է ակնկալում, արդեն ոչ թե իր, այլ թորների համար, ամբողջ գյուղով սպասում են, հաշվելով թե պատկան մարմինների անտարբերությունը քանի տարի է շարունակվելու։ Կարինե Կազարովա, Վահագն Վարակյան, Գալա հեռուստաընկերություն։